Ողջույն, ես Հիլդան եմ, Սիներջի ամառային դպրոցի նախորդ տարվա շրջանավարտ։ Արդեն 1 տարի աշխատում եմ այստեղ որպես ծրագրավորող։ Այսօր մեր ամառային դպրոցի ամենահագեցած օրն է, եւ չեմ սխալվի, եթե ասեմ, բոլոր ուսանողների ամենասիրված օրը, որովհետեւ այսօր մեզ մոտ հակատոն է, ու թիմերը արդեն բաժանվել են ու պատրաստ են սկսել իրենց առաջադրանքները, որպեսզի մի փոքր ուշ դրանք ներկայացնեն ժյուրիի դատին։ Եկեք գնանք, տեսնենք ինչով են նրանք զբաղված։ Շատ լավ։ Շատ լավ։ Այո։ Ինչո՞ւ է։ Ինչի՞ մասն է ձեր application-ը։ Ահա, մեր application-ը բանա։ Student Մենք տեղեկով JavaScript ենք անում, մեր UI-ն էլ բաննա։ Դիզայնն է։ Այո, դիզայն։ Կլինի։ Իսկ մի քիչ շամից եք խոսում։ Չէ։ Ինչ եք անում, ոնց եք դրամատրված։ Տեքստն էս կար։ հակատոն ինչ-որ օգուտ ունեցավ։ Խմբակային աշխատանք անելու առումով ստրես մենեջմենթ ենք սովորում ձեռքը։ Ձեր վիճակը հասկանում, մի տարի առաջ ես էլ էի սենց խառը վիճակների մեջ, դրա համար ձեզ շատ չեմ տանջի, ձեզ հաջողություն։ Լավ, շատ հրաշալի։ Հրաշալի, լավացի՞ք։ Լավաց է, մենք ու զբաղված էլ ենք։ Զբաղված է, լավացի՞ք։ Ո՞տ տոնի նա ես աշխատում։ Ֆեյսբուքից մոտ։ Ելույթը լավ ունենանք, դրանց հետո կհաղթենք, թե չենք հաղթի, դա արդեն ժյուրին կորոշի։ Իսկ դες ի՞նչ դեպքում կարասեք, հակատոնը ինչ օգուտ կունենա։ Դե այն որ մի հատ պրոյեկտ լրիվ զրոյից մինչև վերջ անում ենք ու անում ենք թիմով, թիմային աշխատանքն է մեր մոտ լավ զարգանում, հենց սկզբից այնպես չէր ստացվում, բայց հիմա արդեն արագին ստացվում է։ Աշխատանքային փորձում ենք այդ լարվածը ցույց տալ, խոսենք այդ ամեն ինչից, որ ավելի լավ ստացվի այն աշխատանքը։ Իսկ դուք ո՞նց եք ոչ մի չեք անում։ Այո, ես ունեմ ջերմը, դա ասում եմ։ Հաճո՞ փոքր ասել եք ոնցքի անի։ Բայց ի՞նչ է։ Դա հաճո՞ քիմբիդն է։ Այո։ Չնայած ունի։ Ձեր կտորը ո՞րն է, Java։ Հա։ Իտեն հեշտ էր, որ դուք շուտ փորձել եք։ Չէ, հենց այն հլա անում եք։ Հա, դու ասում ես ինչ անի։ Հա։ Հա։ Որը գրի։ Չէ, մենք քենք դեր դուս գալու։ Հա, դու։ Գիտես։ Դա։ Ինչ է կարծում, այսօր ո՞ր թիմն է հաղթելու։ Ո՞րը։ Ձերը։ Ես դեռ չեմ մտածում։ Հանապես միշտ ընկերությունն է հաղթում, այսօր մենք ենք ոցը հաղթում։ Ավա,
ավարտվեց նաև այս summer school-ը հակատոնով ու ինչպես տեսնում եք երեխաների միջև շատ ջերմ ու ընկերական միջավայր էր ձևավորվել, շատ լավ արդյունքներ ցույց տվեցին ու հիմա էլ փորձում են վայելել իրենց օրվա ավարտը, հետաքրքիր խաղեր կազմակերպելով ու ես ակամայից հիշեցի իմ հակատոնը ու այդ ամեն ինչը բոլոր ապրումները նորից վերապրեցի եւ եկեք հիմա միասին գնանք երեխաների մոտ, տեսնենք ինչ են անում։